Մի հատ թույնագույն վարժություն եմ ասում, իրար հետ անում ենք։ Այս վարժության նպատակն է գտնել ձեր սրտի գործը։ Եթե հələ չեք գտել, բայց նույնիսկ եթե գտել եք, ոչինչ, արեք, հաստատ շատ օգտակար է լինելու։ Ուրեմն, վերցնում եք թուղթ ու գրիչ, բաժանում եք 3 սունյակի, ասենց երկու հատ գիծ եք տանում ու առաջին սունյակը ճիշտ բառ է, հա։ Առաջին բանի մեջ գրում եք այն ամեն ինչը, որ ձեր մոտ շատ լավ է ստացվում։ Պարտադիր չի, որ գործի հետ կապ ունենա։ Կարա լինի ինչ-որ միջանձնային հարաբերությունների հետ կապ ունեցող բան, կարա լինի ինչ-որ կենցաղային բաների հետ կապ ունեցող, օրինակ, կարա լինի սպորտի հետ կապ ունեցող, կարա լինի ինչ-որ հոբի, որ դուք շատ սիրում եք, ուղղակի գրեք, կարա այդ լինի, չգիտեմ, մարդկանց օգնել, որ գտնեն իրենց մասնագիտությունը, այդ օրինակ իմ մոտ լավ է ստացվում, չգիտեմ, մարդկանց մոտիվացնել, մարդկանց հետ շփվել, տները հավաքել, նկարել, երգել, պարել, հազար մի բան կարա լինի, մի հատ նստեք մտածեք ինչն է ձեր մոտ շատ լավ ստացվում, օրինակ ես նկարել չեմ սիրում, բայց իմ մոտ նկարել լավ է ստացվում, ինչ խոսք, ու հիմա չէ, բայց երբ որ նկարում էի լավ էր ստացվում, այդ մի տեղը այդ դրանք սաղ գրում եք, հիմա այս վիդեոն պաուզա տվեք ու նստեք գրեք, լավ, մերսի։ Երկրորդ սյունյակում գրում եք այն ամեն ինչը որ դուք ահա որ սիրում եք անել, ու կարող է այդ ձեր մոտ լավ չի ստացվում, բայց դուք սիրում եք, օրինակ իմ մոտ վոլեյբոլ խաղալը այդքան էլ լավ չի ստացվում, որովհետև ես շատ դանդաղ եմ ու չեմ կարում թռնեմ, բայց ես գժվում եմ վոլեյբոլ խաղալու համար։ Տենց գրում եք այն ինչ որ սիրում եք։ Ես օրինակ սիրում եմ նոր մարդկանց հետ ծանոթանալ։ Մարդկա օրինակ սիրում է ինչ որ բաներ դասավորի, կազմակերպի, մարդկա սիրում է բիզնես իդեաներ մտածել, բայց չիրականացնել։ Մարդկա սիրում է ուրիշի իդեան վերցնել եւ գործի դնել։ Մի խոսքով, առօրյայում այն ինչ որ անընդհատ տենց սիրում եք, գրեք, հիշեք օրինակ ինչ ա եղել փոքր ժամանակ, որ դուք սենց սպասում էիք, որ այդ օրը անցնի կամ այդ 2 ժամը անցնի, որ վերջապես այդ մի բանով զբաղվեք, սենց բաներ էլի, դաժե ինչ որ փոքր ժամանակվանից կարաք հիշեք, բերեք, գոնե մի 10 հատ բան գրեք, եթե ոչ ավել։ Հետո ինչ ենք անում։ Վերցնում ենք ChatGPT-ին, գրում ենք, ասում ենք հարգելի ChatGPT, սրանք այն բաներն են, ինչ որ իմ մոտ լավ է ստացվում, սրանք այն բաներն են, ինչ որ ես սիրում եմ։ Խնդրում եմ առաջարկիր ինձ մասնագիտություն, որը կհամապատասխանի այս իմ գրածին։ Եվ ChatGPT-ն ձեզ տալիս է մասնագիտությունների շարք։ Եթե զգում եք քիչ է, խնդրեք, որ էլի ավելացնի։ Կարաք գրեք 50 հատ մասնագիտություն տուր, որ այս իմ գրածներին համապատասխան կլինի։ Եվ հերթով անցնում եք այդ մասնագիտությունների վրայով, տեսնում եք ինչն է ձեզ այդտեղից հետաքրքիր։ Եթե ինչ-որ բաներ կան, որ դուք չգիտեք, այդ ինչա, հարցրեք, ասեք, էս ինչ է, բայց ո՞նց են աշխատում, բայց ո՞նց են սովորում։ Իսկ ինչքան ժամանակ է պետք դրա մասնագետ դառնալ, իսկ ինչքան փող կարամ աշխատեմ էսի անելով, տենց էլի։ Եթե օրինակ ուզում եք, որ այդ օնլայն լինի, գրեք, որ օնլայն մասնագիտություններ ասա, որով կարամ ես ֆրիլանս աշխատեմ։ Օրինակ, գոյություն ունի մասնագիտություն, որը կոչվում է project manager, ինքը շատ հաճախ ինչ որ IT-ի հետ կապված ու լիքը խորը գիտելիքներ են պետք, բայց կան դեպքեր, որտեղ ընդհանրապես խորը գիտելիքներ պետք չեն։ Պետքա ընդամենը լեզվի իմացություն ու պետքա շատ ուժեղ սեր, ինչ որ բաներ դասավորելու ու կազմակերպելու հետ կապված։ Այսինքն, եթե օրինակ դու սիրում ես, որ քո դարակները միշտ իդեալական դասավորած է լինում, ու սենց գույներով բոլոր վերնաշապիկներդ միշտ իրար տակ դնում ես, այդ արդեն skill է, որը շատ կարա պետքա ինչ որ մի գործի մեջ։ Լավ։ Ու այդ մասնագիտությանը տիրապետելու համար ընդամենը պետքա երևի մի ամիս, որ տենց մի քիչ ընդհանուր գաղափար կազմես, մի քանի հատ վիդեո նայես եւ այլն, մի քանի հոգու հետ խոսաս, ով որ հենց այդ մասնագիտության մեջ է, հասկանաս ինքը իրանից ինչ է ներկայացնում ու սկսես գործ ման գալ։ Հուսամ օգնեցի, եթե ինչ որ մեկը չի ալարի ու իսկականից կանի այն ինչ որ ասեցի,
մի ալարեք ու գրեք կոմենտներում, ինձ շատ հետաքրքիր է, թե ինչ կստացվի ձեր մոտ, շնորհակալություն, մուշու հաջող ասա, այս մուշուն է, չէ սուշին է, հաջող,